192 երկրների մեջ 71-րդը։ Շվեյցարակորեական Solability վերլուծական կենտրոնը հրապարակել է գլոբալ կայուն մրցունակության 2025-ի ինդեքսը։ Այն գնահատում է երկրների ներկա վիճակն ու ապագա ներուժը ավելի քան 250 չափելի ցուցանիշների հիման վրա, որոնք խմբավորված են 6 հիմնական ոլորտների շուրջ՝ բնական կապիտալ, ռեսուրսների արդյունավետություն, սոցիալական կապիտալ, գիտելիք եւ նորարարություն, տնտեսական կապիտալ, նաեւ կառավարման որակ։ Այս 6 ոլորտների միջին գնահատականի արդյունքում էլ Հայաստանը 71-րդ տեղում է 48.13 միավորով։ Այն բարձր է համաշխարհային միջինից, որը 46.8 միավոր է։ 2025-2024-ի համեմատ մեր երկիրն իր դիրքերը բարելավել է 3 հորիզոնականով։ Օբյեկտիվորեն լավ դիրք է եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ ինչպիսի երկրներ կան մեզնից հետ, նույնիսկ տնտեսապես հարուստ երկրներ գտնվում են մեզնից հետ սանդղակի մեջ, որը նշանակում է, որ այստեղ միայն տնտեսական գործոնները չեն, այստեղ կառավարման որակն է, այստեղ սոցիալական համախմբվածության գործոնն է, այստեղ պետական կառավարման համակարգի արդյունավետությունն է եւ որոշակի առումով մենք բնականաբար առաջ ենք այլ երկրներից եւ դա նկատվում է միջազգային այդպիսի հեղինակավոր կազմակերպությունների կողմից։ Իսկ Հայաստանը ինդեքսում առաջ է օրինակ Մոնտենեգրոյից, Սաուդյան Արաբիայից, Կատարից, Քուվեյթից, հարևան երկրներից Ադրբեջանից եւ Իրանից։ Սա լավ արդյունք է, ավելի անաչառ է նայում տնտեսությանը եւ հիմնականում գնահատում է տնտեսության ապագա կապիտալը, ոչ թե այս պահին ինչ ռեսուրսներ ունի կամ ինչ տնտեսական շարժ ունի կամ ինչ վճռողանակություն ունի։ Այս հիմնականում ցույց է տալիս, որ Հայաստանի Հանրապետության ապագա զարգացման մակարդակը այս ընկերությունը բարձր է գնահատում։ Օրինակ բնական կապիտալով մեր երկրի դիրքերը ցածր է 153-րդ տեղում ենք, ռեսուրսների արդյունավետությամբ 140-րդն ենք, տնտեսական կապիտալով 104-րդն ենք, գիտելիքի եւ նորարարության ոլորտում 77-րդն ենք։ Հայաստանը բարձր դիրքերում է սոցիալական կապիտալով 29-րդ եւ կառավարման որակով 51-րդ։ Այսպիսի ինդեքսը մեզ տալիս է կայուն կարգավիճակ, կայուն պետության կարգավիճակ, զարգացմանը միտված երկրի կարգավիճակ, վստահելի երկրի կարգավիճակ եւ կառավարման առումով հուսալիության կարգավիճակ։ Իհարկե անվտանգային կամ տնտեսական ցուցանիշները կարևոր են խոշոր գլոբալ նախագծերի համար, բայց այս տիպի ինդեքսները այլ թեկուզ եւ տնտեսական խոշոր նախագծեր Հայաստան բերելու, այստեղ տեղայնացնելու, բիզնեսի եւ հասարակության հետ ինտեգրելու շրջանակում միանշանակ սրանք շատ կարևոր ուղերձներ են եւ շատ կարևոր ցուցանիշներ են միջազգային խաղացողների համար։ Սա նաեւ լավ փաստաթուղթ է համաշխարհային ներդրողների համար, որոնք տեսնում են, թե ինչ պոտենցիալ, ինչ ներուժ ունի տվյալ պետությունը եւ տնտեսությունը, եւ սա նաեւ ազդակ է, որ դեպի Հայաստանի Հանրապետություն հավելյալ կապիտալ կարող է գալ։ Ինդեքսի առաջատարը Ֆինլանդիան է 60.42 միավորով, իսկ վերջին 192-րդ տեղում Եմենն է 31.94 միավորով։ Նիկոլայ Ավետիսյան, Հովհաննես Քյոսեյան, լուրեր։